Լրջես որոշ է, գնաս լրջես, մենք քեզ մի կհանենք։ Ես չեմ դժվարանում իրան պահելուց, ուղղակի որ պայմաններ չունեմ։ Իրան չեմ սիրել, չեմ էլ սիրում։ Ես չեմ կարող իմ կիսուրին պահել իմ ընտանեկան այդ վիճակի։ Այդպես չես կարամ ասես մարդագալի։ Դու չգիտես որ մարդագալի։ Ես չգիտեմ այ հայտարեն, դու որալիզուտ չափավորի։ Հարցակում ոնվարիս խփում աթքում ավրես։ Ինչ ասես ինձ ասում են։ Նախ ես այդ տանը տմփեսա եմ։ Տմփիսո է, տմփիսա չես։ Ահա, տմփիսեմ։ Պետք է նարնա հեղությունա լինել։ Ես դες ճիշտ եմ ասում։ Բեկին օֆի, լավ եք։ Կիսաբաց լուսամուտներ։ Այսօր ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։